Բարի գալուստ Մելիք Ադամյան 2, բարի գալուստ ՀՀԿ մամուլի սրահ։ Առաջինը, ինչ հնչեց նոր սրահի նոր ամբիոնից ՀՀԿ փոխնախագահի շուրթերով, սա էր՝ Հանրապետականը քաղաքական բրենդ է։ Արմեն Աշոտյանը բարի գալուստ մաղթեց ՀՀԿ մամուլի սրահ, քաղաքական հիմնական հարթակ ու այնտեղ, որտեղով անցնում ու անցնելու է քաղաքական լրահոսը։ Տեխնիկական լուծումները թույլ տվեցին լրագրողների համար ստեղծել քաղաքական գողտրիկության նոր անկյուն։ Քաղաքական գողտրիկության նոր անկյունը հենց նիստերի դահլիճի դիմաց է։ 5 միլիոն դրամով նորոգված կենտրոնն, ըստ Աշոտյանի, տեխնիկական նորագույն լուծումներ ունի։ Նա լրագրողներին հրավիրում է փորփրել, զննել օգտագործված նյութերի որակը։ Այս սրահը մեծ պահանջարկ կունենա աշնանից, տեղական ինքնակառավարման մարմինների, հետո խորհրդարանական ընտրություններ։ Որտեղ Հանրապետականը հիմնական ներկայանալի քաղաքական ուժն է եւ մասնակցելու է գրեթե բոլոր համայնքներում իր թեկնածուներով, կարեւորելով տեղական ինքնակառավարման մարմինների միջոցով կուսակցական ծրագրերի իրականացման գործընթացը։ Այս փուլում ամենաակտուալը Գյումրին է։ ՀՀԿ-ն բարդույթ չունի նախկին ԲՀԿ-ական Սամվել Բալասանյանին սատարելու հարցում։ Մենք չունենք այն վատ ավանդույթը, որ անպայման բոլորը պետք է լինեն հանրապետական։ Մենք չունենք այդ դոգմը, որ բոլորը պետք է լինեն կուսակցական տոմսով։ Մենք միշտ ներգրավել ու ներգրավելու ենք լավագույն կադրերին երկրի պետական կառավարման համակարգի, տեղական ինքնակառավարման համակարգի, տարածքային կառավարման համակարգի գործում լավագույն հնարավորություններ, կարողություններ, հմտություններ ունեցող մարդկանց պոտենցիալը օգտագործելու համար։ Արմեն Աշոտյանը նաև Ալիևի ելույթներն ու հայտարարություններն է վերլուծում ու եզրակացնում։ Դրանք ոչ միայն Ադրբեջանի ներքին սպառման համար են, այլ նաև Հայաստանում վիճակը սրելու փորձ։ Քաղաքական այդ հնարքը Աշոտյանի դիտարկմամբ նոր միտում է և ի սկզբանե տապալված։ Բազմակարծության մթնոլորտը, որ ունի Հայաստանը, թույլ է տալու նույնիսկ ամենաթեժ քննարկումների շնորհիվ զատել թացը չորից և իրականության մեջ համախմբվել որպես պետություն և հասարակություն արտաքին թշնամու առջև։ Մելիք Ադամյան 2-ի մասին խոսելիս ՀՀԿ փոխնախագահը զուգահեռներ բերեց։ Downing Street 10, Բրիտանիայի վարչապետի press point-ը։ Զուգահեռը քաղաքական է, ճշտող լրագրողին Աշոտյանը ուղղեց, քարոզչական է։ Շաքե Ղազարյան, Ժամը լրատվական։